ինչա մեծ հպարտությունը տվեք, հայոց բանակ ունենք, ախպեր, հայոց բանակ, եսի հայկականը, հայինն ա, վսյո ռուսինը չի, ու օտարինը չի։ Մենա, էի ձենքը, որ մեզ տվել են սավ մեր, ու մենք ունեն բանա, դրանից մեծ հպարտություն։ Մեր շատ կներեմ, բայց էլի մենք իրացքարան։ Ուսի պիսով, հեստոտ հետ կնգի հիշեր, դու պատասխանքը տասկեք է լողմարավ, հեսարիր չպորդ։ Իսկ հիմա դուխը, որ ես ձեր մեջ եմ տեսում, ձեր ծավը տանը, ես դուխը կոտրել է կարավոր։ Իրականում տեղի էր ունեցել, որ ոստիկանական համազգեստով անձը, որ իրեն ոստիկան է հայտարարում, հայհոյել էր քաղաքացուն և դրանով իսկ սադրել, դրանից հետո ձերբակալություն, որից հետո այսօր Ժորա Արեստակիսյանը մեզ հետ է, խնդրեմ։ Արցախյան երեք պատերազմների կամավորական։ Բարև ձեզ հարգելի հարազատներ, քույրեր եմ եղբայրներ։ Ամեն մեկի բան չի միկրոֆոնով ես ամբյոնից խոսալ, ես խոսացող չեմ, ինչ շատ կներեք, ճարտար չի իմ լեզուն, ես գործի մարդ եմ։ Ընդամենը ես ուզում էի ձեզ ներկայանայի, ոչ միայն էկրանով, այլև էության, դեմ արդեմ, ձեր ցավը տանեմ, հպարտությունը բոլորիս, հպարտությունը, որ մենք ունենք այսպիսի երիտասարդություն և սափարությունները ուղենք նրանց։ Մի կողմից է, ես շատ եմ տխրում, որ 2022 թիվ և Հայաստանում մենք այս շարժումն ենք անում, մի քիչ տխուր եմ։ Սիրելի ժողովուրդ, ինձ խնդրեցին ընդամենը ներկայանամ, երկու բառով ասեմ, մասնագիտությամբ ինժիներ եմ, շատ չեմ սիրում խոսալ, ինժիներները շատ չեն խոսում, միայն գործ են անում, որ սովորական հանքափորի ընտանիքում եմ մեծացել, հայրենասիրությունը երևի մորս հարգանդից եմ ժառանգել, 90 թվականից առաջի պատերազմին կամավորագրվեցի, դեռ բանակ չունեինք ջոկատների հետ, այնուհետև Հոյդավաշտի հետ, Շուշի առանձնակի գումարտակում, ապրիլյան պատերազմ և վերջապես վերջի պատերազմ, որ կասկածում էի, որ ինձ կտանեն, ստիպված եղա տարիքս 10 տարով իջացնել խաբել, դրա համար մեկ-մեկ ինձ ասում էին 75 տարեկան սխալմամբ։ Ինչ եմ ձեզ ուզում ասել, իմ պարտքն է, ծնված օրվանից, հայրենասիրությունը մեր հայ ազգի մեջ, ես տղաներին այդտեղ, որ դուք նայում էիք դիրքերում, կներեք ձերս դողում եմ, ասում է, տղաներ ջան, դուք մեր ազգի Սուրբ Սարգիսն եք, ամբողջ աշխարի հայությունը հիմա ձեզ անայում, շատերը կուզեին մասնակից լինեին, բայց հնարավորություն չունեն։ Ճիշտ է, տղաներին այնպես չարեցին, որ կոտրեին, բայց ես հիմա տեսնում եմ այդ նույն տղաները, իմ թիկունքին կանգնած, հայրենասիրությունով մղված, ձեր ցավը տանեմ, ես մեր երիտասարդներին միայն առողջություն կմաղթեմ, մինչև կյանքիս վերջ կկանգնեմ նրանց կողքին, որպեսի նրանց կտից արյուն չկա։